Սիրելիներս, բոլորիդ բարի օր, շատ բարձր տրամադրությամբ ձեզ կրկին ողջունում եմ իմ ալիքում, իսկ բարձր տրամադրությանս պատճառը եղբորս երկրորդ զավակի, երկրորդ տղայի, մեր փոքրիկ հրաշք Ռաֆայելի ծնունդն է։ Երկու օր առաջ է Ռաֆայելը ծնվել, Շուշանը նկարներ է ուղարկում, կլոր փափուկ թշերով, այնքան լավնա չեք պատկերացնի, արդեն չեմ համբերում, երբ եմ տեսնելու։ Հիվանդանոց գնալն արգելված է, այսինքն տեսակցություն չկա, չեն կարող գնալ տեսակցության, նույնիսկ հայրիկին թույլ չեն տալիս, այնպես որ անհամբեր սպասում են երեխայի դուրս գրելուն, իսկ դուրս կգրեն հունվարի, ի՞նչ հունվար, այս որ ամիսներ, մայիսի 11-ին, այսինքն երեք շաբթի օրը, հա Արման, ի՞նչ է եղել, հա տալիս եմ, իսկ դուրս կգրեն մայիսի 11-ին, պատճեր եմ դրել, որ աչկերից մի քիչ տեսքի բերեմ, գիշերը էլի ինչպես միշտ ուշ եմ քնել ու առավոտյան արդեն զգում եմ, որ խնամքի կարիք կա։ Մի խոսքով, հիմա սուրճ եմ պատրաստում, ուզում եմ սուրճը սխմեմ, վերջացնեմ ու գնամ փոքրիկի համար Վայլբերրիսում անկողին և բորձիկներ, այդ մահճակալի բորձիկներ եմ պատվիրել, արդեն եկել է, գնամ վերցնեմ, որ հասցնենք լվանանք, մի խոսքով պատրաստվենք փոքրիկի դուրս գրվելուն։ Սուրճս էլ եփվեց, ես Հայաստանից բերված սուրճի հոտը, անմահական է, չեք պատկերացնի ոնց է տարածվում խոհանոցով մեկ, Շուշանի մաման Հայաստանից սուրճեր ուղարկել ինձ համար, մի 6 ամսվա երևի ունեմ արդեն, մի 6 ամսվա ուղարկել էր, այնպես որ ահագին երկար ժամանակ ես Հայաստանի սուրճ եմ վայելելու։ Մեզ մոտ մի 4 տարի առաջ հիվանդանոցներում կարգը այնպես էր, ծննդատներում նկատի ունեմ, կարգը այնպես էր, որ փոքրիկներին, այսինքն դա վաղուց է այստեղ եղել, 4 տարի առաջ, երբ որ ես Արմանչիկին ունեցել եմ, այդ ժամանակ էլ էր այդպես, նորածիններին մայրիկին չէին տալիս, առանձին սենյակում էին պահում բոլոր նորածիններին միասին, միայն օրվա մեջ կարծեմ 4 անգամ, եթե չեմ սխալվում, 4 անգամ տեսակցություն կար, 4 անգամ բերում էին մայրիկի մոտ, կարծեմ կես ժամով, մի խոսքով կերակրում ես, զբաղվում ես եւ այլն, իսկ հիմա փաստորեն արդեն այդպես չի։ Երեխան մենակ առաջին օրը Շուշանի մոտ չի եղել, այսօրվանից արդեն Շուշանի մոտ է, արդեն մայրիկը պետք է խնամի, առանց բժիշկն է, առանց անձնակազմի օգնության։ Ճիշտ է, մի քիչ դժվար է, որովհետեւ Շուշանը կեսարյան վիրահատությամբ է ունեցել, տալիս եմ, բայց ամեն դեպքում դե կարողանում եմ, ստացվում է, այսպես ասած, ասում է, որ դժվար է, բայց ամեն դեպքում կարողանում եմ։ Երեխայի ծնունդի դուրս գրման հետ կապված լիքը գործեր ունենք այս մի քանի օրերի ընթացքում, տորթ եմ թխելու անպայման պուճուրիս համար, կնկարահանեմ ու առանձին տեսանյութով անպայման կհրապարակեմ իմ ալիքում, այդպես, երևի դրանք առաջնայիններն են, մնացած գործերը դե արդեն մամայինս են նախապատրաստական աշխատանքները, ընդունել, դիմավորել եւ այլն, դրանք բոլորը մամաս կանի, ես տորթով զբաղված կլինեմ, հազիվել հասցնեմ, որովհետեւ բավականին ժամանակատար տորթ ենք ընտրել, նախապես Շուշանի հետ ամբողջ չքննարկել ենք, մի խոսքով Շուշանն է որոշել ինչ տորթ է ուզում, իսկ ես մեծ սիրով թխում եմ մեր հրաշքի համար, այդպիսի բաներ, հիմա սուրճս խմում եմ ու վազում եմ Վայլբերրիս, որ հետո արդեն մագնիտ մտնեմ ու տորթի համար կիսատ-պռատ պարագաները գնեմ, կապի մեջ կլինենք, որովհետև դեռ հետաքրքիր գործեր ունենք միասին անելու։ Բիսկվիթի նոր բաղադրատոմս եմ փորձել, արտաքինից երևում է, որ շատ լավն է, շատ հաջողված է ստացվել, թե գույնը, թե տեսքը, փափկությունը, սպունգի նման այսպես գրավիչ հատկություն ունի, հուսով եմ, որ դուր է գալու ու կարողանալու եմ ներառել իմ բիսկվիտների ցանկում ու առաջարկել պատվիրատուներին, հիմա կսառի, կփորձեմ ու կհամոզվեմ, Արտուրը ելակ էր գնել, այստեղ մի քանի հատ առանձնացրել եմ տորթի համար, այդպես բիսկվիտի համար, այդպես թեթև տորթի նման կհավաքեմ, երեխեքը կուտեն, մնացածը կտրել եմ, հիմա այսպես կուտեն, իրենք շաքարավազով են սիրում։ 20 սանտիմետրանոց տապակի մեջ եմ թխել, հատուկ եմ մեծի մեջ թխել, որպեսզի շատ բարձր չլինի, բայց պատվերների դեպքում ինձ թվում է 18-ը իդեալական չափ կլինի, այս նույն բաղադրատոմսը, այս նույն չափաբաժինները 18 սանտիմետրանոց, նույնիսկ 16 սանտիմետրանոց տապակների մեջ իդեալական կլինի, ես սովորաբար տորթերը բարձր եմ սիրում, բիսկվիթը իդեալական է ստացվել ու նայեք ծակոտկեները ինչքան շատ է, մի փոքր համտեսել եմ, միակ բանը, որ բաղադրատոմսի մեջ արժի փոխել, շաքարավազը 20 գրամ պակասեցնելն է, որովհետև սա կոնկրետ ռուսների համար շատ քաղցր է, իրենք այդքան շատ քաղցր չեն սիրում էլի տորթերը,
Մեր փոքրիկ տորթիկի համար էփովի կրեմ եմ պատրաստում, Արտուրը էփովի ուզեց։ Այսինքն ինքը չգիտի, որ սա էփովի է, ուղղակի ասում է պաղպաղակի համով կրեմ, որ էկլերի մեջ էս միշտ դցնում, հիմա էս կրեմը նկատի ունի։ Կարակը չեմ հարի, միանգամից կավելացնեմ պատրաստի եփված զանգվածին, որովհետև ժամանակ չկա, հետո այդքան տանջվելու իմաստ էլ չկա, հենց էկլերի կրեմն էլ եմ այդպես անում, կարակը չեմ հալում ու հարում ու միանգամից ավելացնում եմ, որովհետև դեռ պետք է Ռաֆայելի տորտն էլ թխեմ, բիսկվիտներն ուզում եմ այսօր թխեմ, որ վաղը արդեն կարողանամ հավաքել, վաղվա համար դեռ շատ գործեր ունենք անելու։ Սիրելներս, սա էլ իմ բիսկվիտը, ուղղակի եփովի կրեմով իրար եմ միացրել, շերտերի միջև էլ ելակ եմ դրել ու ես էլ վերևի շերտը կպել էր տապակին չէ, ափսեին, վերևի շերտը կտրելուց հետո, երբ որ շուռ էի տվել ափսեի վրա, կպել էր ափսեին, այսպես դեֆեկտները ծածկելու համար, ուղղակի առանց կրեմի ելակներ եմ շարել, մի խոսքով երեխեքի ուտելու համար ինձ թվում է իդեալական է։ Հիմա կկտրեմ, երեխեքը կհամտեսեն ու ես կանցնեմ Ռաֆայելի տորթին։ Սիրուն տորթ։ Սիրուն տորթ, այսպեսի սիրուն տորթ ստացվեց, ինչպես ասում է Արմանչիկը, շատ ախորժելի է, շատ ախորժելի տեսք ունի, հիմա սպասում եմ ընտանիքիս անդամների գնահատականին։ Այստեղ տորթի նախապատրաստական աշխատանքներն եմ տանում, ընկույզն ու չրերն եմ լվացել, անցնում էի բաղադրիչների առանձնացմանը, մեկ էլ տեսնեմ շաքարավազ չունեմ ու չգիտես ինչի, ես վստահ էի, որ պետք է 1 կիլոգրամ անոս տուփով անպայման տանը լինի, փաստորեն սխալվում էի, ստիպված ամեն ինչը թողնում եմ վաղվան, հիմա առաջին շերտի բիսկվիտը կհանեմ ու վերջ, արդեն կպատրաստեն քնելուն, մնացածը վաղը կանեմ, հույս ունեմ, որ կհասցնեմ ու ամեն ինչ ժամանակին կվերջացնեմ։ Ես ինչ ես անում ես գիշերվա կեսին, մենակ ո՞նց ես ուտում։ Ույն միռնիմ ջանին, ես են ինջասենյակում եմ ու խոհանոցից շխշխկոց եմ լսում, կամ տեսնեմ Արմանչիկ էստեղ իրեն սպասարկում է, ինքնա սպասարկում է կազմակերպել, դե կեր լավ, սպասի ես ուտացնեմ։ Ռաֆայելի անկողինը վերջապես տեղ հասավ, ես արդեն սկսել էի անհանգստանալ, ինձ թվում էր չենք հասցնի, լվանանք, պատրաստենք, մի հատ բացեմ, համ ստուգեմ, համ ձեզ ցույց տամ։ Սրանք մահճակալի վերևի ու ներքևի հատվածներն են, սա վերևինը, սա ներքևինը, երկարները կողքերն են, գույնը շատ սիրունը, բարձը, սա վերմակնա, մուշ-մուշ քնելույա իմ գոնձը սրա մեջ, հույս ունենք։ Այսինքն ստացվում է, որ կոմպլեկտը կազմված է 4 բորձիկներից, 2 հատ վերևներ, 2 հատ մահճակալի վերևի ներքևի հատված ու այդպես 2 հատ երկար վերմակից, բարձից ու սպիտակեղենից։ Մի հատ ուզում եմ գտնել, հա, այստեղից է բացվում շղթայով, խնդրեմ վերմակնել բավականին, այսպես կանգնեմ, վերմակնել բավականին կոկիկ կարված, բայց լավ բարակ է։ Արմանչիկինն էլ էր այս տիպի, բայց բեժի հետ էր, այդպես բեժ սպիտակի ու բեժի համադրություն էր, էլի շատ լավն էր, որակը շատ լավն էր, բայց վերմակը սինցիպոնից էր, հա՞, ասա կյանք, հա, հեսա գնում ենք, բայց վերմակը սինցիպոնից էր ու ահագին հաստ էր, բայց սա էլ է շատ լավը, տեսեք, շատ կոկիկ կարված, նուրբ կարերով, առանց ավելորդությունների, շատ լավն է, հիմա մաման կտանի սա կլվանա, ես չեմ լվա, որովհետև մեր տանը չկա մանկական հեղուկ ու լվացքի փոշի, իսկ իրենք արդեն ունեն, Շուշանը նախապես պատրաստել է, մի խոսքով, հիմա կլվանան ու կպատրաստենք արդեն, որ պուճուրիկին գնանք ու դուրս գրենք։ Բորձիկներն էլ է փաստորեն շղթայով, էլի մի հատ բացեմ, շղթայով բացվում է ու երեսը կարող ենք հանգիստ լվանալ, առանց այս գուպկան լվանալու, դա արդեն շատ-շատ մեծ առավելություն է, օրինակ Արմանչիկին այդպես չէր, ես այսպես գուպկան էլ հետն էի լվանում, դժվար էր չորանում, բայց սա դե շատ լավ է։
Փոքրերն էլ են այդպես, մեծերն էլ, այ չէ, սա փոքրն էր, հեսա մեծերն էլ են այդպես, մեծերը մի կտորով է, բայց գուպկաները երկու հատ են, էլի շղթայով բացվում է, մի խոսքով շատ հարմար է, հա, մոռացա ասեմ, Wildberries-ից են պատվիրել, ում ընտանիքում, որ առաջիկայում համալրումներ են սպասվում, կարող եք պատվիրել, այդքան շատ տեսականի չկար, բայց ամեն դեպքում հնարավոր է գեղեցիկ ու կոկիկ այդպես կոմպլեկտներ ընտրել։ Մի խոսքով, հիմա սա ուղարկենք լվանալու, որ մինչև մեր փոքրիկը գատուն արդեն պատրաստ լինի իր անկողինը։ Որոշել էի շոկոլադի շարիկների պատրաստելը չնկարահանեի, որովհետև ընդամենը մի քանի տեսանյութ առաջ եմ հրապարակել, բայց Արմանչիկը ինձ ստիպեց, որ ես նկարեմ։ Երկու չափսի շարիկներ պետք է պատրաստեինք, փոքր և մեծ, ու Արմանչիկը որոշեց, որ քանի որ ես մեծ եմ, մեծերը ես եմ պատրաստելու, իսկ փոքրերը ինքը, խնդրեմ, սա էլ մի արա, սա էլ Արմանչիկի պատրաստած փոքր շարիկը։ Հիմա ինչ ենք անելու այս փոքրը։ Գույնը շատ գեղեցիկ կանաչ է, կանաչամոխրագույն երանգ, իրականում չեմ ուզում նկարահանել, որովհետև իսկապես կարիքը չկար, ընդամենը մի ամիս էլ երևի չկա, որ տեսանյութ հրապարակել եմ, որտեղ որ շոկոլադե գնդիկներ եմ սարքում։ Աղջիկներ ջան, բարի օր բոլորին, այսօր արդեն ամսի 11-ն է ու ինչպես գիտեք, 11-ը մեզ համար երկար սպասված օր էր, գնում ենք Ռաֆայելի հետևից, կազմ պատրաստ, ես ու Արմանչիկը, Արման, ուր ես, բարևի մի հատ, մի խոսքով, գնում ենք, Արտուրի երևի չի հասցնի մեզ միանա, խցանումների մեջ է, եթե չհասցնի, ուրեմն դասի կգնա, եթե հասցնի, կգա կփոխվի ու մեզ կմիանա, հիմա մեր տաքսի ենք սպասում, տորթը կվերցնենք, տորթը չեմ ուզում ցույց տալ, առանձին տեսանյութով կներկայացնեմ, այնտեղից կնկարեմ, հետո գնալու ենք մամայինս տուն, ու այդպես մեր օրը կավարտվի, ու ես ամեն օր առավոտյան Արմանչկին կտանեմ մանկապարտեզ, նորից վազքով մամայինս տուն, որ տեսնեմ, որովհետև ինձ թվում է, ես չեմ կարող օրը սկսեմ առանց իր։ Արմանչիկ անհամբեր սպասում է, թե երբ Ռաֆայելին տեսնելու, գրկելու, խոստացել է, որ անպայման մամայի օգնությամբ կգրկի, որ հանկարծ Ռաֆայելին չգցի, որովհետև ասում է, եթե գցեմ, կցավա, դրա համար ես մենակ չեմ գրկի։ Մի խոսքով, մեքենան արդեն եկավ, մենք գնացինք կապի մեջ։ Ես արդեն մամային տանն եմ, մաման պատրաստել է Ռաֆայելի անկողինը, նայեք ինչ սիրուն է, գոնձս, վերմակն է թարս ես դրել, մամ թարս ես դրել, բայ չեն ի գլուխը, հա ճիշտ ես դրել, մի խոսքով հրաշք, ես էլ իմ գանձուկի տեղերը, մնաց քնի, սիրտը ուրա։ Ես տանել, ես կաշար տվող չէ, մեր սիրելի քավորն ու իր կինը, Միլենչոյի հետ, մեր հերթն է հեսա, հա եկեք դեր, գնացինք, լուսեսի քեզ, ապսոս պայլում է, սպասիբը զա Ռաֆայելյան, մեն իմ կյով պայլին, հա, Ռաֆայել, օրը 7.07.05, քաշ ժամը 10:25, քաշը 3 կիլո 750 գրամ ու 53 սանտիմետր։ Ոնց որ թե հերթը արդեն մերն է, այստեղից արդեն դուրս եկան, շուտով մենք ենք գնալու, հա գնում ենք, եկեք դե, փուչիկները չենք տանու, բեր Արտուրենի։ Здравствуйте. Ինչ սիրուն է։ Արմանչիկն էլ այստեղ ծնվել։ Հա, Արմանչիկն էլ այստեղ։ Մարկը, հա, Մարկի համար էլ ենք ստեղ եկել։ Փուչիկները խանգարում են։ Հա ես մարկն է, տեղին նասկիներ ունեք, դժվար, երևի արդեն հակցրել են, բայց ինչ հետաքրքիր է, այստեղ հա վատքի ասում չէ, ես Ռաֆայելը չի, Ռաֆայելը ճակատին տենց բան չկա, հա աղջիկա, ինչ հետաքրքիր է, չխառնեն հանկարծ մեր երեխեքին, Չէ, բայց գերի բարը աղջիկ է, հելը պենքի։ Նկարել են դրել, բանա էլ արդոր, որգան սենց նայենք զբաղվենք, ինչ է։ Այդի նկարի համար է, կնկարվենք նոր։
Erechek, băieți, care e liam din al? Băieți, mă rog, zâne că nu-i? Barov mașin, gonze. Գլուխը պիտի պահենք այսպես։ Չէ, չէ, դու թևը պահի այդտենց, ես կդնեմ։ Ուի, դես ինչ խելու քոքո մոտ մար։ Ես հիմա եմ։ Ես քեզ շատ եմ սիրում։ Հիմա ես։ Հիմա Արման ճիկը։ Մարկ։ Նստի Արման։ Նստի, որ դու էլ կարինաս գրծես։ Չէ, ես որ թրվուրաս Մարկի Ռաֆայելի վրա կընկնես։ Չէ, չէ, դու ձերքերը սենց արա Արման։ Մարկի նման արա։ Ձերք վերևան հանգոր չմնա տանկը։ Այ երախա ձերը մի բռնի։ Դու ձերքերդ այ սենց արա, այն մեկն էլ, այն մեկն էլ, այտենց, ահա։ Ահա, այտենց պահի դե։ Շտով էս։ Էս ինչ լոմ ու գրկել օրմոնչիկը։ Լավնա Արման։ Ես փոքր քիթ։ Պիվի, պիվի փոքր է։ Քայքի։ Քոնն էլ ասենց եղել է։ Քրկնակա է։ Դե դա դուք ընդդա։ Մամա, ես ասում եմ։ Ես քո կյանքը սա։ Մամա, ես եմ։ Ցավ տամ, բայց քո բույը չի հասնի արևս։ Մամա, այդ ես եմ։ Բա բա դու ստեղից ո՞նց իրան կդնես ու դերն եմ։ Դու քո տեղերի վրա կդնես ցերեկը իրան։ Ինչ են հոգցրել է, իրանք են հոգցրել։ Մենք Ռաֆայելին տարանք տուն տեղավորեցինք, ահա որ չուզենալով, բայց Արման, ահա որ չուզենալով, բայց մի կերպ հիմա գնում եմ մեր տուն, մտել եմ ճանապարից տորթի համար, շոկոլադի տորթերի ձևավորման համար Օլդեի պատվիրել, Տալիացիից էին կարծեմ ուղարկում, եթե չեմ սխալվում, մի խոսքով արդեն հասել էր, մտել եմ դա եմ վերցրել, հիմա գնում ենք տուն Արմանչիկի հետ։ Արման, ես քեզ տեսնում եմ, արի, բախվել է։ Մի խոսքով հիմա գնում ենք տուն ու չեմ համբերում վաղը երկագալու, որ առավոտյան Արմանչիկին տանեմ մանկապարտեզ ու նորից վազեմ մամայից տուն, որ գրկեմ, որ ինչ լով, նո փոքր։ Շուշանը, որ նկարներ էր ուղարկում հիվանդանոցից, ծննդատնից, խոշոր դեմքով, թշերը չող, այդ ինչ սիրուն է։ Բայց որ տեսանք այսօր փոքր, ճիշտ այլ շատ սիրուն է։ Քրոջես ասում եմ, մեր երեխեքից էլ ոչ մեկ նոր ծնված ժամանակ այսքան սիրուն չի եղել։ Ռաֆայելի սիրունությունը մի այլ կարգի առանձնանում է, հա Արման։ Արմանչիկին զորով եմ տուն տանում, ուզում եմ նա պարկում խաղա այստեղ այգում, բայց քունը տանում է ու ահա որ հոգնած է։ Այնպես որ ավելի լավ է գնանք տուն։ Արման, Արման, արի գնանք կյանքս, արի Արտուրը մեզ է սպասում։ Այսօր ոնց որ հատուկ
պատվիրած եղանակ լիներ։ Երեք ու նախորդ օրը ահավոր անձրև, սառնոտ, նույնիսկ տունն էր ցուրտ։ Ես գիշերը տորթը ձևավորելու ժամանակ խոհանոցի գազերը վառել էի, որ նույնիսկ 3-3 եւ գիշեր, այսինքն երբ որ ես տորթն էի ձևավորում, այնքան ցուրտ էր խոհանոցում գազօջախը վառեցի մի պահ, որ կարողանամ գործանել։ Իսկ այսօր տոք, օրև, երկինքը մոքուր, այստեղ շատ հազվադեպ է, այստեղ կապույտ երկինք լինում։ Իսկ հիմա շատ սիրուն է, ոնց որ Հայաստանի երկինքը լինի։ Արմանչիկը հոգնել է, նստել է, չէ՞ կյանք, տխուր է շատ Արմանը։ Ինչի ես տխուր Արման։ Ի՞նչ։ Չես ուզում մեր տուն գնաս, եթե չես գերել, որ մռութը տենց կեղտոտ է։ Սառուշկայի կոճակներն էլ արցակած։ Բա ուր ես ուզում գնաս, հա՞։ Ուր։ Ուր։ Բաղան էլ ասում ես հոգնած եմ։ Արի գնանք, Արտուրը հիմա կգա մեզ կսպասի, մոտը բանալի չկա։ Արի ցավը տանեմ, վեր կաս։ Արի իմ սիրուն տղա, հեսա գնում ենք քնենք, Արմանչկի քունը տանում է, դրա համար էլ տխուր է։ Գնում ենք հեսա քնենք ու գանք կամ մեր տան մոտի պլաշատկայում, կամ կգանք այստեղ այգում կխաղայիմ տղան։ Արի։ Վայ, հետանի բակալի։ Այնքան գործ ունեմ տոնը, տորթերի պատվերներ ունեմ, վաղվանից դրանցով զբաղվեմ, այսօր մի քիչ հանգստանամ ու վաղվանից, լավ է, չէ, էլիկը գործ ունեմ, բայց այսօր հանգստանամ, ճոխ կլինի չեմ դիմանա։ Ամեն դեպքում հանգստանամ, չհանգստանամ, վաղվանից տորթերը, վաղվանից պատվերները նորից սկսելու եմ։ Հա Արման, հենց քո մտանում ես, սկսում անկապ ամեն ինչ համար լացի։ Արմանչիկն ու Մարկը հերթ չէին տալիս, ով Ռաֆայելին գրկելու առաջինը, ով անկողնու մեջ բարկացնելու, ով սիրելու, Մարկն էլ վերումա խաղալիքները տալիս, ասում է, «Անա պեր խաղա»։ Մեկ էլ բան անում, ինչ որ բան էր ուտում, բերել է, ասում է, «Բերանդ բացի»։ Մի խոսքով դժվար ժամանակներ են սպասվում մեզ, ինչքան պետք է ուշադիր լինենք, որ հանկարծ նման բաներ չանի։ Ո՞ն սիրուն է շունիկները։ Այդպիսի բաներ։ Արտուրը հեծանիվով էր, մեզանից առաջ անցավ, որ խանութ մտնի, հիմա արդեն ինքը եկել է, հասել է դռան մոտ, էլ մեզ ասպասում։ Ուրեմն զդեկից պատվերը վերցնում եմ, նախ փաթեթավորած էր նվերի նման, գունավոր լենտայով, հետո գրությունն էր շատ հաճելի, մեկ էլ բացում եմ, տեսնեմ մեջը կոնֆետն էր, նենց հաճելի էր, այսպես փոքրիկ կարամելներ են սելաֆոնի մեջ, իսկապես շատ հաճելի է, իսկ սա էլ մոլդն է, հիմա ցույց տամ, այսպիսի արջուկ է սիրտը ձեռքը, մի խոսքով, միասին կփորձարկենք, տեսնենք ինչ է ստացվում։ Մի հատ հիմա բացեմ, Արմանչկը կոնֆետները տարավ արդեն, Արման մի հատ կուտես, հա, ես ձեզ արդեն ցույց տվեցի Wildberries-ով պատրաստածը, շատ հեշտ էր դուրս գալիս, սա չգիտեմ ոնց է, հա, սա բացվում է, սա էսպես է բացվում փաստորեն, որ շոկոլադը հեշտ համբի մի բանից, այսպես երկու կողմից բացվում է, մի խոսքով շատ հեշտ է ու շատ հեշտությամբ էլ կպնում է, մի խոսքով, միասին կօգտագործենք, ես սա էի վերցրել Ռաֆայելի տորթի համար, բայց չհասցրեցինք,
ուշ եկավ, այսինքն 3 եկավ, բայց 3 չհասցրեցի վերցնեմ, որովհետև արդեն ուշ էր, մտածեցի այսօր առավոտ կգնամ կվերցնեմ, բայց ուշերը էլ էլ չհասցրեցի, որոշեցի անիմաստ չվազվզել, հատկապես երբ որ եղնիկի ձագով էլ էր գեղեցիկ ստացվել։ Մի խոսքով, սա կօգտագործենք։